այլ աղբորպես, արա։ Լավ, եթե։ Արի իրարեցի։ Խնդրեմ, այս աղջկան թողեք, թող մի հոգի գնա, տինա, ինքը վտանգավոր չի, բայց դեռ ինքը վտանգավոր է։ Եկեք, ձեզ թույլ են տալ, եկեք գնացեք։ Խնդրեմ, իրան ուղեցեք, թողնա, ինքը վտանգավոր աստեղ։ Ժող, ուրեմն ջան գնա փոշի արա։ Ազդու, չէ, կոնկրետ ինքը վտանգավոր է, խնդրեմ, թողեք, թող ինքը գնա։ Դարձրեք, թող ինքը իրանը խոսի։ Խնդրեմ, իրան ջուր տվեք, թող գնա, ինքը այստեղ վտանգավոր է։ Կոնկրետ ո՞վ է այդ հրամանը տվել։ Հա, այո, ճիշտ է ասել։ Ասե, իմա քաշտը կգնա գոլը։